Ես կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Սուրեն Սուրենյանցը։ Բարև ձեզ, պարոն Սուրենյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես տարբեր հարցերի պիտի անդրադառնանք, բայց քիչ առաջ ինչ հայտնի դարձավ ԲՀԿ-ի արձագանքը, հա, այստեղ, ուրեմն դատախազությունը, ահա, ավելի երևի սկսեմ։ Իշխանությունները հերթական անգամ փակել են Գագիկ Ծառուկյանի սեկտ այսօր նա ցանկացել է իրագործել նախապես պլանավորված ուղևորություն, սակայն օդանավակայանում պարզվել է, որ երկրից դուրս գալ չի կարող։ Նշենք, որ ամիսներ առաջ եւս նման դեպքեր գրանցվել։ Դատախազը հանրային քրեական հետապնդում է հարուցել Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, քրեական հետապնդում է հարուցել քրեական օրենսգրքի 297 հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափելը, խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը, գլխավոր դատախազությունն է հայտնել։ Այնուհետև ԲՀԿ արձագանքը իշխանական քարոզչական ահա սարսուռ վերնագրերով աղաղակում է, թե Գագիկ Ծառուկյանը փորձել է լքել երկիրը, իսկ հիմա ներկայացնում ենք իրականությունը։ Գագիկ Ծառուկյանը տիկնոջ հետ վաղօրոք պլանավորված 2-3 օրյա այց ուներ խիստ անձնական եւ ընտանեկան նպատակներով։ Սա է ամբողջ պատմությունը, երբ օդանավակայանում անձնագրային անցակետում Գագիկ Ծառուկյանն ասել է, որ ինչ-որ բան պետք Գագիկ Ծառուկյանին ասել են, որ ինչ-որ բան պետք է ճշտեն, Ծառուկյանը պատասխանել է, որ որևէ բան ճշտել պետք չէ, եւ եթե դա պետք է այլ մեկնաբանության տեղիք տա, ապա ինքը հրաժարվում է ուղևորությունից եւ վերադառնում է տուն։ Ես հասկանում եմ, որ իշխանության զլմները այսօրվա Հայաստանում ամեն բան գրելու ինդուլգենցիա ունեն, բայց կան բաներ, որ իսկապես անթույլատրելի է։ Իվետա Տոնոյանի արձագանքը դե պարզ է, որ այս անձը շատ լարված վիճակում է, այսօր էլ մամուլում գրեցին, որ մեծ անհանգստություն ունեն, իսկ այդ անհանգստությունը, պարոն Սուրենյան, երևի դուք էլ կհամաձայնեք, չնայած մենք այդ պահին ուղիղ եթերում էինք, բայց աբսուրդի գագաթնակետներ երևի ընտրությունների հետ կապված, երբ որ զավեշներին կանդրադառնան, վստահ եմ, որ սա հաստատ համաշխարհային պատմության այդ իմաստով այդ անով տեղ կունենա, ինչով որ ուրեմն 10% հաշվարկ անելուց հետո մարդամեկը հայտարարում է, որ ես ընտրված եմ եւ ողջունվում է, չնայած շատերն էին նկատել, որ կողքի անձին բավականին մեծ անհանգստություն ունեին եւ ին անհանգստություններ տարածվել իրենց վրա եւ թիմակիցների անհանգստություններ տարածել իրենց վրա ամենայն հավանականությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովից ոչ այնքան լավ լուրեր էին հասել, բայց մենք հետո ինչ տեսանք դրանից առաջ ուրեմն մի քանի այսպես բաներ հայտնվեցին, ծրագրություններ հայտնվեցին, որ ինչպես են ուրեմն զինվորականները քվեարկում, արդեն 20:00-ից հետո մենք չնետվեց դրա մասին հասցրեցինք այդ օրը խոսել, բայց հետո նոր հրապարակում տարածվեց, որտեղ եւս երմեր արդեն բավականին ուշ, արդեն մոտավորապես 2-ի մոտերքը։ Սա ինչ է նշանակում, ուրեմն ինչ որ բան ճշտելու, կարգավորելու դեր հարցեր կային։ Բացի այդ, տարածեց նաև այն, որ մի շարք տեղերում ուրեմն հոսանքազրկումներ են եղել եւ մեկ է տեսանք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաշվարկների ժամանակ միանգամից էկրանից այդ բոլոր տվյալները, այսպես ասած, չքացան, հետո ինչ որ ժամպա հետո նորից հայտնվեցին, բայց թե ինչ տեղի ունեցավ այդ նախ այդ որ ինչի այդ ժամանակ ինչ են եկել այդ ժամանակ քվեարկելու, հետո այդ հոսանքազրկման ժամանակ ինչ է տեղի ունեցել, հետո որ էկրանից անհայտացել են ինչ է տեղի ունեցել, հույս ունենք, որ մինչև ամսի 14-ը հիմա պահանջել են մի շարք ուժեր, որ բացահայտվեն, թե ինչ կեղծիքներ են եղել, այս ամենը հույս ունենք, որ համենայն դեպս այդ մութ էջերի, մութ կողմերի վրա, ինչ որ կողմերի վրա լույս կսպրտվի եւ մենք կիմանանք, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Սա ինչի համար ասեցի, սա ենթադրել է, որ իսկապես անհանգստություն կա, որովհետև հիմա տեղի են ունենում վերահաշվարկ է տեղի ունենում եւ մի քանի տեղամասեր, ուրեմն երբ որ բացեցին եւ փորձում են նորից վերահաշվարկ անել եւ հաշվարկել ինչ է, տեսնում ենք, որ մի շարք կեղծիքներ են բացահայտվում։ Այս օրերին նաև հրապարակումներ եղան տարբեր անձանց կողմից, որ օրինակ Իրանցում, ես ուզում եմ հիշել Իրանցի հետ կապված էր, որ Նազարյանը ոգևորված էր այդ ընտրություն փաստորեն, ահա, իրենց գյուղն է, եւ ինչ է պարզվել, որ այդքան բնակիչ չկա, բայց այդքան ընտրողներ կան, ավելին
Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առաջին հենց այդ հաշվարկներին արդեն բացահայտել էր, որ մի շարք տեղից 100 քանի ձայն էր ավելացել Բարգավաճ Հայաստանից եւ հիմա ըստ էության 60 ձայնի խնդիր կա, եթե չէ, ինչ որ բան պարզվել է պարոն Սուրենյանց, թե չէ, մենք 4 ընդամենը 4 տեղամասի տվյալներով պարզել ենք, որ 120 ձայն մեր գրպանվել է կամ յուրացվել է, այդ արդեն բավարար է, որպեսզի անցողջության խնդիրը վերանա, 60 ձայն էր պակասում, ոչ ամբողջական 60 ձայներ, 50 քանի ձայներ պակասում, ակնհայտորեն այս ամեն ինչը սկսվել է, ես բանալի իրադարձությունը Նիկոլ Փաշինյանի հետ ընտրական գիշերային ասուլիսներ, որտեղ նա մի քանի կարևոր բաների վրա եմ ուզում արձանագրում կատարեմ, երբ որ գործադիր իշխանության փաստացի ղեկավարը պաշտոնական տվյալների ամփոփման մեկնարկին 10-15% ամփոփված հայտարարում է իր համոզիչ հաղթանակի մասին եւ միանձնյա կառավարության Ինչու այդպիսի հայտարարություն արեց, ինչու ես խորապես համոզված եմ, թիմի համար, թե միանշանակ թիմի համար, որտեղ այսինքն դուք կարծում եք թիմը վիճակը գիտեր, որ առնվազն թիմին կոնսոլիդացնելու նպատակ ուներ եւ նախանշեց են թվերը, որոնց շրջանակի չեղում չպիտի տեղի ունենան, բայց այդ ասուլիսում այլ բաներ ուշագրավ, գլխավոր իրադարձություններն են, տեսեք սովորաբար հաղթած ղեկավարները, երբ որ տարբեր երկրներում տեսնում ենք, որ ղեկավարները հաղթում են, դուրս են գալի ասուլիսի կամ իրենց կողմնակիցների հետ հանդիպման, իրենց երկրորդ նախադասությունը իրենց հաղթանակի փաստի արձանագրումից հետո լինում է այն, որ մենք բոլորի ղեկավարն ենք, անկախ նրանից մեզ ձայն տվել են թե ոչ։ Փորձում են հասարակությանը միավորել հաղթանակից հետո։ Նիկոլ Փաշինյանը ընդհակառակը անոնսավորեց 3 լիդերների ձերբակալության հնարավորության մասին, հիշում եք, չէ՞, հենց այդ նույն ասուլիսը։ Ոնց եք դա, ինչու է դա բացատրում։ Դա այսինքն ինքը շատ լավ գիտի այն այլանդակությունները, որ արվել են, այդ քվեարկությունը, որ խաղաղ է տեղի ունենում, դա շատ քիչ բան է նշանակում։ 2017-ին էր շատ խաղաղ քվեարկություն, հիշում եք։ Բայց միջև, այսպես ասած, պայմանական խաղաղությունը մենք գիտենք, որ ուզում եմ ասեմ այդ տեղամասի քրեական գործեր, այդ տեղամասի ներսում ինչ կատարվում է, հա, բուն քվեարկության process-ը այդքան է խաղաղ, չէ՞, նաև ուրիշ բաներ հայտնեցին։ Խաղաղ նույնիսկ լինի, դա ոչինչ բան չի նշանակում։ Հիմա տեսեք, իր անուսավորումից հետո, որ հեսա ձերբակալություններ կլինի, հատուկ ասեցես այդ բառերը, որ ասել եմ, չեմ ուզում ասեմ այն այլանդակ բառերը, բայց իմացեք նստելու են, հա, ու նշեց 3 անուն՝ Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան, հա։ Սա հստակ ցուցում էր, ինչի է ես այս իրադարձությունը հիշեցի։ Այս գործը կարվել է իր ցուցումից հետո, պարզա Գագիկ Ծառուկյանի դեմ, եւ բնականաբար այրոպորտի Պարոն Սուրենյանց, ես մարդը, եթե այդպես հաղթել ես, իմիջիայլոց ինքը հիշում է, այդպես չի հաղթել։ Ծիծաղելի թվեր էր ասում, մենք 65%, 50 չգիտեմ, նախ այդ 65%-ը չի ունենա։ Այդ տոկոսներին մենք կգանք դրա մասին խոսենք, բայց ինչի կենտրոնացավ այդպես Գագիկ Ծառուկյանը եւ ըստ այն ոչ միայն Գագիկ Ծառուկյանի վրա, ինչի։ Տեսեք, ինքը դիմադրության բոլոր կենտրոնները պիտի ճնշի։ Եթե նույնիսկ այսինքն ինքը վախեցած է շարունակում։ Տեսեք, ոչ պրոբլեմ է, երկրում չի լուծվել։ Ենթադրենք հիմա փողոցները ակտիվ չեն, բան չեն, ինքը ինչ-որ թվով էլի պիտի կառավարություն ձևավորի, ինչի կանխատեսելի սցենարներից մեկն էր, չէ՞, որևէ խնդիր չի լուծվել։ Այսինքն ինքը կանգնած է դրսի պարտավորությունների կատարման փաստի առաջ, Ադրբեջան, Եվրամիություն, Ադրբեջան Իրանից ուզում է այն հայտնի նախապայմանների կատարումը, որի մասին բոլորս գիտենք, սահմանադրության փոփոխություն հռչակագրի եղում է անում, անկլավներ, վերադարձի կոնցեպտը եւ այլն եւ այլն։ Եվրամիությունը Իրանից ակնկալում է, որ հակառուսական պլազդարմ երկիրը պիտի դառնա, ռուսները խաղադրույքը խիստ բարձրացրել են եւ կանչել են գորգի վրա Իրան, այդ նախընտրական ասուլիսում մեր ես ասել եմ, որ իրանք ստավկեքը բարձրացրել են, որպեսզի կարծր դիրքերից այդ ընտրական փուլում Նիկոլ Փաշինյանն խոսան, թրիփ Իրանի հակազդեցություն, այս բոլոր խնդիրները պահպանվում են, դրան պլյուս ընտրությունից հետո ունենք ավելի բևեռացված հասարակություն, որտեղ հասարակության առնվազն կեսը, եթե ոչ ավելի, իրան չի ընդունում։ Իդեպ ընտրությունների պաշտոնական տվյալների եթե հիմք էլ ընդունենք դա տենց։ Մենք դրա մասին հատուկ խոսենք։ Հիմա տեսեք, այս բոլոր խնդիրները մնացել է եւ ինքը հասկանում է, որ
այս իշխանության վերարտադրությունը իրա մենակ խորացրել է իշխանության ճգնաժամը եւ այս պարագայում դիմադրության բոլոր կենտրոնները պիտի չեզոքացվեն։ Դրա համար ինքը պիտի թերախավորի այդ երեք գործիչներին տոտալ ռեպրեսիայով կարա Բայց ինքը փոխանակ հարցերը լուծի, դուք ինչպես նշեցիք երկրի առաջ Հարցերը ոնց բազմաթիվ հարցեր կան, ինչ որ գոնե փորձի ինչ որ մի բան անել, դուք ասում եք բայց ինքը չունի տարբերակ, ինքը պետքա ռեպրեսիա։ Այսինքն այս ռեպրեսիա։ Ուրեմն հիշեք, այս փուլից սկսած միջև Նիկոլ Փաշինյանի ժողովրդին զբաղեցնելու։ Այս փուլից սկսած չէ, արդեն այդ փուլը անցավ։ Լավ։ Այս փուլից սկսած միջև իշխանության անկումը իրա մոտավորապես տարի-տարուկեսի կտրվածքի մասին եմ ես խոսում։ Ինքը միայն ռեպրեսիայով է կարողանալու իշխանությունը պահի։ Միջև երբ։ Միջև մի տարի-կես։ Իսկ մենք ականատես ենք լինելու Նիկոլի միայն ռեպրեսիաներով քրեական, որտեվ իր թիմը էլ նախքին վստահությունը չէ, դու դեմքների մասն եք, չէ՞ խոսում։ Բա իրանք շատ լավ գիտեն ինչ են արել եւ այն նախքին ինքնավստահությունը իրանք չունեն։ Հիմա ինքը պետքա անդադ թիրախավորելով Շատ լավ գիտեն ինչ են արել, ընտրությունները առհասարակ ինչ են արել, արել, բայց ընտրություններն էլ մասնավորապես, ուրեմն ես լիքը այլանդակ ընտրություններ եմ իմ կյանքում տեսել, բայց այդ այլանդակ ընտրություններից ոչ մեկի ընթացքում ընտրությունների օրը 700 մարդ չի կալանավորվել։ Ընտրությունների օրը ընդդիմության գրասենյակները շտուրմի չեն ենթարկվել։ Եվ ընտրությունների օրը գիշերը ԿՀ-ի ամփոփմանը զուգահեռ ուղղակի իրանք չինչել։ Մենք մեր աչքի առած ձևավորվում է հայկական Մուսոլինին իր այլանդակ կերպարով, բայց ակնհայտ հոգեվարքի նշաններով նաև։ Այս լավ ուրիշ չի, որ ընտրություններից հետո ինքը ժեստեր անելու փոխարեն, սովորաբար նույնիսկ խորամանկ դաղալություններով ընտրված ղեկավարները ինչ են անում, փորձում են ընդդիմադիր գործիչները փորձում են գործարքների գնալ, որ խաղաղվի մթնոլորտ էլի, ճիշտ է։ Հայաստանում էլ է տենց եղել։ Ասենք փորձել են 3 ընդդիմադիր խմբակցություն անցել, մեկ էլ փորձել են գործարքի գնալ, բան չէ, տենց բոլորս գիտենք։ Հիմա հակառակն է, ինքը գնում է բոլոր դիմադրության օջախները բանանելու, կոտրելու ճանապարհով, դրա համար է ռեպրեսիան։ Ախր ինքը ինչի չի գնում, որտեվ տեղ չունի էլ գնալու, որովհետև արտաքին աշխարհը ճնշում է, որտեվ երկիրը սոցիալ-տնտեսական չընտրված արդեն Բայրամովը ասում է համանդրությունը կփոխենք։ Հիմա պատկերացրեք, այս ընտրությունները չի մարսե, ասում են գինը պիտի վճարես, այդ գինն ինչն է, համանդրությունը փոխել է։ Ոչ միայն տարածքները հիմա կդնեն 300,000 ադրբեջանցի։ Փոխել է էլի sense process անտրական, որտեղ ստավկեն ավելի բարձր է, այս անձերի ընտրությունական կուսակցությունների հասարակությունը մոբիլիզացվում է։ Համանդրությունը այն էլ հռչակագրի եղումով անել է, մասնակցությունը որտեղից պիտի ապահովի, ոնց պիտի անի, հասկանում եք, այդ անտեր ռեսուրսը իշխանական անսպար չի։ Անսպար չի, վերջը սպառվելու բան ունի, չի, անդադ չի կարող նույն այլանդակությունը անպատիժ անի։ Դրա համար հիմա մենք ականատեսն ենք լինում այս process-ի եւ մարդը շատ անկեղծ անոնսավորել է, որ իրեկտել նստելու եք, իրեկտել երկրից չեք կարողանալու դուրս գաք։ Այս հարցում ինքը անկեղծ է։ Այսինքն Հայաստանում ընդդիմադիր լինել չի կարելի, եթե դուք ընդդիմադիր եք, ես ձեզ ոչնչացնեմ։ Երկրից դուրս գալ չի կարելի։ Այսինքն վերածել է երկիրը Բերթի, վերածել երկիրի, հիմա որևէ երաշխիք չկա, որ մի հատ ընդդիմադիր գործիչ ուզի սահմանը անցնի։ Բանը, էլի մի հատ մոգոնած գործ դեմ չեն տալու։ Սեկտը փակելու, այսինքն որը Բերթում ենք, էլի մենք գտնվում ենք Բերթում։ Այդ երկրի ադրբեջանիզացիայի մասին որ խոսում ենք, մենակ նրա պատճառով չենք խոսում, որ ինքը Ալիևի բոլոր պայմանները կատարում է, խոսում ենք նաև այն պատճառով, որ ստեղծվում է մի հատ համակարգ, որը շատ նման է Ադրբեջանի իշխանության համակարգին։